Բարև բոլորին։ Այսօր փետրվարի 24-ն է, լիալուսնի օրը։ Առավոտյան մինչև ժամը 18:37 րոպե կլինի լուսնային 15-րդ օրը, իսկ 18:37 րոպեից մինչև փետրվարի 25-ը ժամը 19:53 րոպե կլինի լուսնային 16-րդ օրը։ Ես լիալուսնի մասին արդեն խոսել եմ, եթե հետաքրքրում է, կարող եք նայել։ Օրվա երանգը դա կարմիրն է եւ երկնագույնը։ Իսկ օրվա քարերը դա տուրմալինն է, չարոիտը եւ ժեմչուկը։ Մարգարիտը։ Օրվա կարգախոսը դա կրեատիվ մոտեցում ամեն ինչում։ Այսօր լուսինը կանգնած դիրք չունի։ Օրվա խորհրդանիշը դա թիթեռն է աղավնին սանդուղք դեպի դրախտ։ Նաեւ վեհացումը։ 16-րդ լուսնային օրը բարենպաստ եւ պայծառ օր է համարվում, հատկապես ընտանեկան գործերի, առևտրի եւ ճանապարհորդության համար։ Շատ բարենպաստ օր է նաեւ ստեղծագործ մարդկանց համար։ Այս երկու շաբաթը մաքրության օրեր են առաստված։ Հրաշալի օր է մկրտության, հարսանիքի եւ որդեգրման համար։ Օրը անցկացրեք խաղաղ եւ հանգիստ։ Այսօրը հարկավոր չէ բղավել, լինել ագրեսիվ։ Դրանով միայն կարող եք ինքներդ ձեզ վնասել։ Կարող եք քայլել դանդաղ, թե ֆիզիկական վարժություններ կատարել։ Բնության հանդեպ ուշադրություն դրսևորեք, նաև ցանկալի է որոշ ժամանակ մնաք միայնակ։ Այսօր կարող եք զբաղվել տան մաքրությամբ, հատակը լվանալ, փոշին մաքրել, նաև արանքները։ Ես միշտ կրկնելու եմ, որ հարկավոր է տան անկյունները մշտապես մաքրել, առավել ևս այս լիալուսնի օրերին, քանի որ բացասական էներգիան լցվում է հենց այդ արանքներում։ Պետք է խուսափեք նաև սեռական շփումներից։ Ճամփորդություններն ու ճանապարհորդությունները շատ հաջող կլինեն։ Նաև այսօրը հարմար է նոր գործ սկսելու համար։ 16-րդ լուսնային օրվա կարգախոսը դա չափավորություն եւ հանգստություն։ Հանգստություն եւ ևս մեկ անգամ հանգստություն։ 16-րդ լուսնային օրվա էներգիայի ոչ ճիշտ օգտագործումը կարող է հանգեցնել արյան հիվանդության։ Արյունը արձագանքում է հոգևոր աղտոտմանը։ Այն պետք է մաքրել, օգտագործելով քրքում։ Բացի այդ, արյան ձևավորումը խթանելու համար անհրաժեշտ է օգտագործել երկաթ պարունակող մթերքներ։ 16-րդ լուսնային օրը փայծախը շատ խոցելի է։ Վիրահատություն խորուր չի տրվում, վտանգավոր արյունահոսություն կարող է լինել։ Այսօրվա բեղմնավորված երեխան կլինի շատ խաղաղ, կսիրի բնությունը, նաև կլինի շատ հավասարակշռված եւ հանգիստ, կարող է մխիթարել եւ աջակցել իր կողակցին եւ ցանկացած մարդու։ Նա շատ կսիրի ճանապարհորդել, կձգտի հոգեվոր մաքրության։ Հղիության օրը ծնողները պետք է զերծ մնան միմյանց կոպիտ խոսքեր ասելուց։ 16-րդ լուսնային օրը ծնվածներն ունեն հիանալի առողջություն, երկար կյանք։ Նրանք սիրում են սպիտակ եւ կապույտ գույները, ինչպես նաեւ մաքրություն։ Երբեք չեն դատում ուրիշներին։ Նրանք զգայուն են բույսերի եւ կենդանիների նկատմամբ եւ փորձում են ապրել բնության հետ ներդաշնակ։ Նրանք ունեն զարգացած երևակայություն, կարող են ամբողջ օրը երազել։ Իրենք ունեն ներելու եւ չդատելու շնոր, սովորույթ։ Իրենց սպասվում է մի փոքր դժվար ճանապարհ դեպի վերելք։ Նա չպետք է ենթարկվի հակումներին, բնազներին, կրքերին, անձնատուր լինելու իր ներքին էությանը, դա իրեն կվնասի։ Նա մշտական կապի մեջ կլինի իր հրեշտակի հետ։ Շատ բարենպաստ է թանկարժեք գույքի արգուվաճառքի համար։ Սանրվածք։ Այսօր հարկավոր չէ մազերը կտրել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա, առաջին հերթին սրտանոթային եւ էնդոկրին համակարգի վրա։ Բացի դա էլ այսօր մազերը կտրելը կարող է վատացնել հիշողությունը, նաև կլինեք շփոթված։ Այսօր եթե ձեզ կանհանգստացնի աշխատավարձի հետ կապված խնդիրը, ապա կարող եք մոտենալ տնօրենին եւ խոսել իր հետ։ Ինչպես նաև եթե ձեր սիրելիների հետ հարաբերությունները ցանկանում եք ավելի լրջացնել, ապա կարող եք խոսել այդ մասին։ Այսօր կարող եք ներկել միայն մուգ մազերը, բայց բնական նյութերով։ Դա կլավացնի ձեր հարաբերությունները ձեր շրջապատի հետ, ինչպես նաև ձեր ղեկավարի հետ։ Բիզնես եւ աշխատանք։ Հենց լիալուսնի այդ ժամը, որ ես նշել եմ, հենց այդ ժամին չի թույլատրվում ճամփորդել։ Մնացած ժամերին կարող եք։ Բարեհաջող է այսօր ճանապարհորդությունների համար, բայց միայն հենց այդ ֆիքսված ժամը այդքան էլ բարեհաջող չէ։
հիանալի օրը վերջնական որոշումներ կայացնելու համար, որոնք կապված են ձեր կյանքը հիմնովին փոխելու վերաբերյալ։ Կարող եք նոր ստեղծագործական նախագծեր սկսել։ Եթե ձեր գլխում որևէ նոր գաղափարներ են ի հայտ գալիս, ապա դրանք գրեք, որպեսզի բարենպաստ օրերին փորձեք իրագործել դրանք։ Եթե ձեր բիզնեսում առկա է ճգնաժամ, ապա այս օրը կարող եք ավելի խորը ուսումնասիրել խնդիրների պատճառը և ուղղել այն։ Այգեգործություն. Հիանալի օր է մուլախոտների մաքրման համար։ Եթե ցանկանում եք հողատարածք օգտագործել որևէ բան ցանելու համար, ապա շատ երկար մտածել դրա շուրջ։ Անձնական կյանք։ Լուսնային 16-րդ օրը դա պլատոնական և հոգևոր սիրո օրն է։ Այսօր շատ երջանիկ կլինեք, անգամ եթե ձեր սերն անպատասխան է։ Հիանալի օր է ռոմանտիկ հանդիպումների և ժամադրության համար։ Անցկացրեք ձեր ժամադրությունը լուռ և հեռու հետաքրքրասեր աչքերից։ Օրը շատ հարմար է նաև ամուսնության համար։ Առավել ևս, երբ ամուսինները հարազատ հոգիներ են, որոնց համար ֆիզիկական կիրքն ու գրավչությունը երկրորդական են։ Իսկ կենցաղային հարցերը երբեք չեն դառնա վեճի առարկա։ Նրանք միայն կվայելեն միմյանց ներկայությունը։ 16-րդ լուսնային օրվա կնքված ամուսնությունը, առավել ևս երբ հիմնված են հոգևոր մտերմության վրա, նրանք երբեք չեն բաժանվում։ Իդեալական տարբերակ է նաև եկեղեցով ամուսնանալը։ Սեռական շփումներն այսօր անցանկալի են։ Եթե իհարկե ցանկանում եք երեխա, ապա դա ձեզ չի վերաբերվում։ Լավագույն օրն է երեխային մկրտելու համար, անգամ ձեզ համար, եթե դուք մկրտված չեք։ Չար արարքներն ու ագրեսիվ արարքները, խոսքերն ու մտքերը կարող են խնդիրներ առաջացնել։ Հագուստին կպած թելը կամ կեղտը ցույց է տալիս, որ դուք մոլորված եք, որ շեղվել եք ձեր ճիշտ ուղուց։ Այս օրը հիանալի է բնության գրկում անցկացնելու համար։ Երազները ոչ մի նշանակություն չունեն, բայց կարող են կատարվել։ Ուշադրություն մի դարձրեք այս լուսնային օրերին տեսած երազներին, նույնիսկ եթե տագնապալի է կամ սարսափելի երազ եք տեսել։ 16-րդ լուսնային օրվա քարերն են, ինչպես որ արդեն նշեցի, նաև կավելացնեմ զմրուխտը։ Եվ մարգարիտը պետք է չլինի սև գույն։ Եթե քարին նայելիս կամ դիպչելիս հոգևոր մխիթարություն եք զգում, ապա այս քարը հենց ձեզ համար է։ Նա կլինի ձեր պահապան հրեշտակը։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ինտելեկտուալ աշխատանքով զբաղվեք, ստեղծագործությամբ, ցանցային կապերով, ամսաթվեր գրանցելով կամ որևիցե նման մի բան, հանդիպումներ նաև կազմակերպելով, փնտրեք բիզնես գործընկերներ և նաև աշխատակիցներ, զբաղվեք տնային գործերով և իհարկե թիմային խաղեր կազմակերպեք։ Եվ ինչից պետք է խուսափեք այս օրը։ Ալկոհոլից, ծանր սնունդից, կոնֆլիկտներից և կոսմետիկ ընթացակարգերից։ Լիալուսնի ժամանակ էներգիան հասնում է իր գագաթնակետին, ազդելով մեր կյանքի տարբեր ոլորտների վրա։ Կարևոր է զգուշ լինել այս հզոր լիցքի հետ, քանի որ այն կարող է և ստեղծել, և ոչնչացնել։ Այս ընթացքում արդյունավետ կլինի մաշկի մաքրման ուղղված կոսմետիկ պրոցեդուրաները։ Զգուշ եղեք հաղորդակցության մեջ, քանի որ հուզականության այդ բարձրացումը կարող է հրահրել վեճերի և կոնֆլիկտների։ Այս ժամանակահատվածում կարևոր է զսպել ձեր բոլոր զգացմունքները և հետաձգել ցանկացած տարաձայնություններ։ Բժշկական միջամտություններն ու վիրահատությունները ավելի լավ է հետաձգեք ավելի բարենպաստ շրջան։ Եթե արյան բարձր ճնշում ունեք, ապա մի փոքր նվազեցրեք ֆիզիկական ակտիվությունը։ Նաև հետաձգեք դեղերի ընդունումը, քանի որ հնարավոր է, որ նաև ազդեցությունը բավականին վտանգավոր լինի։ Եվ իհարկե շաբաթ օրը, դա Սատուրնի օրն է, ինչպես որ բոլոր շաբաթ օրերը։ Սատուրնը դա կայուն էներգիա է հաղորդում, որը հենց ազդում է այսօրը տեղի ունեցող յուրաքանչյուր իրադարձության վրա։ Մարդկանց մեջ ավելի շատ արտանանում է կարգու կանոնի ցանկությունը, ցանկանում են ամեն ինչ կարգու կանոն, ամեն ինչում կարգու կանոն մտցնել։ Առհասարակ շաբաթ օրը ուրիշների կարծիքները չեն հետաքրքրում, նաև չեն ազդում մարդու վրա։ Մարդը կենտրոնանում է միայն իր վրա, նրան չի հետաքրքրում ուրիշների հավանությունը կամ նաև դատապարտումը։ Օրվա բացասական կողմը, մարդը սկսում է ամեն ինչ տեսնել բացասական լույսի ներքո։ Յուրաքանչյուր իրադարձություն ընկալում է շատ արտասովոր կերպով և թվում է, որ աղետ է կատարվում իր շուրջ։
Եթե թույլ տաք, որ դա ձեզ գերիշխի, ապա կկորցնեք ձեր կյանքի ուրախությունը։ Նաև հավանական է, որ վախն ու անհանգստությունները ձեզ անհանգստացնեն այսօր, լինեն առաջին պլանում։ Պարզապես պետք է չվախենաք և լքեք ձեր հարմարավետության գոտին։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։